Հայր ջան, բարի օր։ Ուզում եմ հիշացնեմ ամենասկզբից, որ այսօր 18:30, 6:30 մեր հավաքների ժամը փոխվել է զուտեն պատճառով, որ շատ մարդ չի հասցնում գա ներկայանալ։ Դրա համար այսօրվանից 18:30-ին հավաքվելու ենք Մատենադարանի մոտ, մինչև 19:00, որից հետո քայլերթերով գնալու ենք Ազատության հրապարակ, ու տենց ամեն աստուր։ Այդ որպես տեղեկություն սկզբից, մի հատ նույնը կհիշացնեմ վերջում են։ Իսկ հիմա կոնկրետ մի քանի բան ունեմ ասելու։ Ես ուզում եմ, որ իմանաք, պատկերացնեք, չնայած ես գիտեմ, գիտեք, ու այդ նորմալ է, որ կոնկրետ թեմաների համար կան կոնկրետ քանակություններ։ Եթե չլինի հավաքը, լինի ուղղակի հանդիպում որևիցե մի տեղ, ուլնի մի հոգի, բնականաբար խոսացվելու է ոնց ես, ոնց չես, ու վսյո։ Ընդհանուր վիճակը քննարկվի, երևի չգիտեմ, ոնց որ միշտ լնում է 2 հոգու, 3 հոգու զրուցների մեջ։ 50 հոգու դեպքում թեման այլ է, 100, 200, 300, 500 հոգու համար թեման այլ է, օրինակի համար պարտադիր պատվաստում 1000, 2000, 3000-ի դեպքում թեման այլ է, 10, 20, 30 հազարի դեպքում այլը, ես չգիտեմ էլ ոնց ասեմ։ Դրա համար ես մտածեցի, հայտնեմ, հայտարարեմ հետևյալը, որ ում ինչ թեմա հուզում է, հողերի հանձնումից մինչև ապիկար իշխանությունների գործունեություն, պարտադիր պատվաստում, խաղողի հետ կապված հարցերը, գերիների, էլ ոնց ասեմ, ժողովուրդ, պրոստը հելեք ոտի, միալարեք դուրս եկեք, մենք շատ բան ունենք խոսալու, շատ բան ունենք պահանջելու ու առավել եվս անելու։ Հայտնվել են որոշ, արա ես դրանց չգիտեմ ինչ բարով ասեմ, որ ես ակցիայի նկարները մեր կամ հենց անձամբ մեր գցում են իրանց էջերը, իրանց արևին փորձում են լոնկեն, հա ինչ բարով ասեմ, էլ յանի անիմաստ եք անում, յանի բան, մեկը վիրավորում է, մեկը մտնում է անձնական դաշտ, անձնական վիրավորանքներով։ Ես հիմա չեմ առադառնա ձեր մամաներին, ձեր բալեկին, ձեր քուր ու ախպերներին, ձեր սատարողներին, ձեր հովանավորներին, ձեր պապաներին, թե ֆիզիկապես, թե ոչ ֆիզիկապես պապաներին։ Ես հիմա չեմ առադառնա, պրոստը վստահ եղեք, դուք այնքան թռած եք, որ դաժե ձեր անուն, ես իմ դեմքով, իմ անունից, ես ձեր հասցեին ինչ ասեմ, ես ասում եմ իմ անունից, որտեղ ի տարբերություն ձեզ, ես թռած չեմ, ես տեր եմ ամեն բարիս ու արածիս։ Մտնում են ֆեյքերի հետևը, մտնում են իրանց այդ բացած էջերի, չգիտեմ, ալիքների հետևը, չգիտես ով է։ Այդքանը հերիք է, էլի, որ դուք ցույց տաք ինչ կոնտինգենտ եք թռած, ու այդքանը հերիք է, որ փորձեք լոնկել, ու ես համոզվեմ, որ մենք անում ենք ամեն ինչ ավելի ճիշտ, քան պատկերացնում եք։ Ես խնդրում եմ նման մարդկանց, ու չակերտավոր մարդկանց, իրականում դուք վիժվածք եք, եթե տղամարդ եք, եթե այդքան կակ, մի հատ ձեր անունից, ձեր դեմքով, նամակով ձեր համարը գրեք, չգիտեմ, տենանք ով եք, ինչ գույն եք, արդյոք են ինչ գրում եք ֆեյքերի հետևը պահկված, կարա պարզ ձեր դեմքով կայնեք ասեք, չեք կարա։ Եթե կարողանաք, ուրեմն իմացեք դուք ճիշտ եք, եթե չեք կարում, ուրեմն ես սիրում եմ ձեր սաղի մամաներին, շատ եմ սիրում, այդ տենց անցանք, բայց մենակ այդ դեմ դուրս եկողը չի օնլայն հարթակում, մարդիկ օնլայն հարթակում գրում են ձեր հետ ենք, այդ աստիճան ենք սաղես ապրում օնլայն հարթակում, դեմ ըլնողնելա օնլայն, կողմ ըլնողնելա օնլայն,
Ես կոչ եմ անում բոլորին, ովքեր դեմ են, ովքեր կողմ են, դուրս եկեք իրական կյանք, կողմեք, ֆիզիկապես կանգնեք մեր կողքը, դեմեք, ֆիզիկապես հելեք կանգնեք մեզ դեմ, եթե այդքան կակ։ Մտելեք ինտերնետ, ես դեմ եմ, սրանք պարապ են մնացը, մեկը գրում է ես ձեր հետ եմ, պետ չի, օնլայն մեր հետ ըլնել պետ չի, ես օնլայն տիրույթում չի, որ անելիք ունեմ, պետ չի իմ կողքը օնլայն ըլնել մենակ, եթե ֆիզիկապես մեր կողքը չեք, գոնե ես ցույցերին, ես հավաքներին, օնլայն խնդրում եմ ձեզ, մի գրեք ձեր հետ ենք, մի գրեք, իրոք մի գրեք, այդ համ, չգիտեմ, ոչ մի բան չի տալի, համ էլ անիմաստը, սիրուն էլ չի, ա, ֆիզիկապես չես կարա, ողջ ունես, լավ բանա, հետո ինչ է փոխվում դրանից, նույնն էլ վերաբերվում են վիժվածքներին, ինչ վատ բան ասես գրում են, նկարս վեկալում դնում, ցույցերից նկարը վեկալում դնում, ուրեմ չսիրված, չհարգված, թռած վիժվածքներ, դուք էլ դուրս եկեք այդ օնլայն հարթակից, չնայած շատ խիստ կասկածում եմ, դուք ոնց տես ձեր կնանիքի փեշերի տակից չեք հելը, տենց էլ դժվար այդ օնլայն հարթակից դուրս գաք, բազմիցս օրինակներ կան ձեր նմաններին անձամբ հանդիպելուց հետո, շատ խելոք սիրուն մտեք ներեսով, չգիտեմ ինչեր են կերել, ներեգություն են խնդրել, դուք հետ եք, դրա համար իզուր մի չղեք ձեզ մեջտեղից, գոնե ինքներդ գիտեք, որ դուք հետ եք, եթե հետ չեք, ձեզ էլ, ինձ էլ, սաղին էլ ապացուցեք, որ դուք ձեր դեմքով կարաք հետի անեք, չեք կարա, եթե կարանաք էլ, ինչ, տակից դուս եք գալու, այդի հաստատ չեք կարա, դրա համար էլ թռած, մտելեք ֆեյքերի հետևը, գրում ձեր պես մերկու հատ թուլա եք, չարե պաձրշկա է անում, մեկը թքում եք մյուսը բռնում կուլ է տալի, ենի թքում է դու բռնում կուլ ես տալի, հետենց հատ թքեք կուլ տվեք, իսկ մենք գործ ենք անում, անասուններ, ովքեր մեր գործին կողմնակից են, էլի եմ ասում, դուք էլ դուրս եկեք օնլայնից, Հայաստանում ինչքան ճանաչված մարդ կա, դերասան, երգիչ, գիտնական, բժիշկ, հաճախ տենում ես տարբեր եթերներում, ինտերվյուներում, խոսում են հայրենիքից, խոսում են ճիշտ ու սխալից, լավ ու վատից, ընկերական հարց են տալի բոլորիդ, ուր եք ժողովուրդ, կարողա տեղյակ չեք, որ ակցիաներ են տեղի ունենում, տեղեկացեք, ֆիզիկապես եկեք դուրս գանք, սաղս օնլայնից դուրս գանք, երազանք մի թողեք մարդու համար, որ երազի ասի, երանի Հայաստանում մի շապատով Հայաստանը հոսանքա զրկվի, որ մարդիկ դուրս գան, էլեկտրականությունը մեր թշնամինը, ինտերնետը, լուսերը, ինտերնետը սաղանջատեք, դուրս եկեք, որտև ինտերնետը չի, որ կորցնում եք, երկիրն է, որ կորցնում եք, այսօրվանից սկսած, այսօր 18:30-ին, 18:30, անուններ չտամ ակտիվիստների, անուններ չտամ ակտիվ հայերի, սրտացավ հայերի, ճանաչված մարդկանց, համարեք անունով դիմում եմ բոլորիդ, 18:30 եղեք Մատենադարանի մոտ, ես պատվաստումից բացի լիքը թեմա ունենք բարձասնելու, բայց մարդ, ով գիտի, տարբեր է խնդիրների լուծումները միգուցե ավելի լավ, քան ակցիային ներկա մարդիկ, չկա, եկեք, խոսացեք, բարձրաձայնեք, մենակ այդ դեպքում կարա լինի մի բանին հասնելու հույս, ես ասում եմ, ովքեր մեզ կողմ են, ովքեր մեզ դեմ են,
այդ մեզ դեմլնողների մեջ ովքեր վիժված են, սաղը տոնլայնից դուրս եկեք, հատ-հատ իրար տենանք, տենանք ով է մեր կողքը, տենանք ով է մեզ դեմ, խիա մեզ կողմ կամ խիա մեզ դեմ, օնլայն հարթակը, կոմենթը սարքել եք ձեզ կյանք, ժողովուրդ, տենց, չգիտեմ, ուր ենք հասնելու տենց, օնլայն հարթակով ուր ենք հասնելու, մի խոսքով 18-ից 30 մատենադարանի մոտ, իմիջայլոց այդ edge-երի տերեր, fake edge-երի տերեր, վիժվածքներ, 18-30 մատենադարանի մոտ եմ ըլնելու, եկեք ինչ գրել եք դեմ արդեմ ասեք, այսօր չեք հասցնի, վաղնել եմ ընդեմ, մի ուսորն էլ, եկեք ասեք, եթե չէ ուրեմ մերսի, որ հաստատում եք, որ դուք թռած վիժվածք եք, ովքեր էլ կողմ են, զատո մեծ սիրով սպասում եմ, բոլորիդ, այսքանը 18:30-ին մատենադարանի մոտ, 19:00-ին կսկսենք քայլերը դեպի ազատության հրապարակ, առողջապահության նախարարությանն էլ ողջունում եմ։